Չհոմբիվիր, բազմաբադգե աստուծմե քեզի դրված ներուժը, 8-րդ գլուխ, մարդավարական խաղապարներ։ Ամեն տարի ավելի կհամոզվիմ ոգեշնչված մարդավարական խաղապարի անասելի արժեքին մեջ։ Հաճախ մենք կսպասենք, որ Աստուծո մատակարարումը կամ միջամտությունը դեղի ունենա առանց որևէ մարդավարական ծրագիրի, սակայն որպես կանոն այդպես չլար։ Աստված ոգեշնչված մարդավարական խաղապարներ կուտա մեզի եւ ադոնք կիրականանան։ Աստվածաշնչյան օրինակները այս մասին չափազանց շատ են հոս թվարկելու համար, բայց նշենք քանի մահադը, որոնք կսադարեն այս փաստին։ Մարդավարական խաղապար փայդի գդորը լեղի ճուրերու մեջ նետելու մասին, որ միլիոնավոր մարդիկ գարենային ճուր խմել։ Գարտացեք Ելից 15:22-25։ Եվս մեկ ոգեշնչված խաղապար, ճուր դալ միլիոնավոր մարդոց ժայրին հարվածելով։ Գարտացեք Ելից 17:5-6։ 6 օր ամուր քաղաքին շուրջը մեկ անգամ լուր բդույթ դալու մարդավարական խաղապարը, իսկ 7-րդ օրը մեկ այլ մարդավարական խաղապար, բդույթ դալ քաղաքին շուրջը 7 անգամ փողեր հնչեցնելով եւ վերջավորության մեծ քոչյուն արձակելով։ Այդ բոլորին նպատակն էր մուտք գործել այդ քաղաքը եւ գրավել։ Գարտացեք Հեսու 6-րդ գլուխ։ Քանի մը տասնյակ հազարանոց փանագի լավագույն զինվորներ որոշելու մարդավարական խաղապար, բադվիրել զինվորներուն ճուր խմել աղբյուրեն եւ առանձնացնել այն զինվորներուն, որոնք կբահեին իրենց հայացքը մարդի դաշտին, ի դարբերություն այն զինվորներուն, որոնք իջեցուցած էին իրենց գլուխները։ Գարտացեք Թադավորաց 7:4-6։ Եվս մեկ մարդավարական խաղապար, չիրականացնել ճակատային գրոհ թշնամիին վրա, այլ շրջանցել թշնամիին փանագը հայտնվելով անոր թիկունքը գտնվող անտառը եւ սպասել մինչեւ թթենիներուն վերը համակայլ քացող ոտքերու ցայն լսելը, ինչ որ մարդին մեջ դիրոջ օգնության աստանշաններ։ Գարտացեք Երկրորդ Թագավորաց 5:22-25։ Հերթական մարդավարական խաղապարը, սաստիկ սովի ժամանակ խնդրել այրի գնոջմեն եւ անոր որդիեն գերագրել մարգարեին իրենց ունեցած վերջին գերագուրով, հնազանդելով անոնք սովամահ չէին ըլլար շատ այլ ընտանիքներու պես։ Գարտացեք Երրորդ Թագավորաց 17:8-16։ Մարդավարական խաղապար հարցնել բարդքի մեջ գտնվող այրի գնոջը, որ պիտի գործընծներ իր երկու որդիները, թե ինչ ունի իր դունը։ Հաջորդ քայլն էր թասավորել եւ փող վերցնել թադարկ անոթներ, ադոնք իր ունեցած քիչ մցիտաբդուղի յուղով լեցնելու համար, իսկ հետո վաճառել յուղը բարդքը կոծելու համար։ Գարտացեք Չորրորդ Թագավորաց 4:1-7։ Մեկ այլ մարդավարական խաղապար, ուղարկել հիվանդություն ունեցող զինվորական սպային 7 անգամ ընկղմելու հորթանան քեդը, որուն վերջավորության անկատարել ավես բժշկվեցավ։ Գարտացեք Չորրորդ Թագավորաց 5:1-19։ Փարափանության եւ երկրպագության խումբը զորքեն առաջ ուղարկելու մարդավարական խաղապար, որուն արդյունքը բացառիկ հաղթանակ էր։ Գարտացեք Երկրորդ Մնացորդաց 20:21-26։ Թագավորի առած սեղանեն սնվելու փոխարեն փանչարեղեն ուտելու մարդավարական խաղապար, ավելի առողջ ըլլալու, ավելի լավ դեսք ունենալու եւ երգիրի լավագույն երիտասարդներեն ավելի ագնարու դառնալու համար։ Գարտացեք Դանիել 1:8-16։ Ճուրի սափորները օգտագործելու մարդավարական խաղապար, լավագույն քինին ստանալու համար, որուն նպատակն էր փրկել հարսանեկան խնջույքը։ Գարտացեք Հովհաննես 2:6-10։ Քիչ մը գերագուր վերցնելու, օրտնելու, գդրելու եւ բաժնելու մարդավարական խաղապար, որուն արդյունքով գերագրվեցան հազարավոր մարդիկ։ Գարտացեք Մատթեոս 14:13-21։ Քեդինը թքելու, ցեխ պատրաստելու եւ այն գույր մարդու աչքերուն քսելու մարդավարական խաղապար։ Հաջորդ քայլն էր բադվիրել այդ գույր մարդուն երթալ եւ լվացվիլ դեսողությունը վերականգնելու համար։ Գարտացեք Հովհաննես 9:6-7։ Մարդավարական խաղապար այն մասին, որ եթե մարդիկ գցանգային փրկվիլ, պետք չէ ցկեին խորդակվող նավը։ Գարտացեք Գործք Առաքելոց 27:21-44։ Յուրաքանչյուր բարակային ոգեշնչված խաղապարները կհանգեցնեին աստվածային միջամտության։
Դուք կտեսնեք այն ընդհանրությունը, որ կա բոլոր այս օրինակներուն մեջ։ Համաձայն այս մարտավարություններուն մարդիկ պետք է օգտագործեին այն ինչ որ արդեն ունեին։ Անոնք պետք է օգտագործեին իրենց պատկանող որևէ բան կամ պետք է ինչ որ բան ուրիշ ցևով ընեին։ Յուրաքանչյուր բարակային աստվածային մատակարարումը փաթեթավորված էր սովորականի մեջ։ Անգեղծ ըլլալու համար հրաշք ծնող գլխավոր դարը գախարտական գերբով չէր հայտնվեր։ Աստուծո կողմեն դրված մարտավարություններու բնույթը հաճախ հետևյալն է. օգտագործել սովորական բաներ անսովոր գերբով արդասովոր արդյունքներ ստանալու համար։ Այնպես որ ոգեշնչված գաղափար ստանալը անչափ կարևոր է։ Գրված է. իմաստությունը ստանալը ամենակարևոր բանն է, որ կրնաս ընել։ Արագած 4:7 Good News թարգմանութենեն։ Աստվածային իմաստության ծևերեն մեկը մարտավարական գաղափարն է, եւ բարի լուրը այն է, որ Աստված մեզ մեջ չի ծածկեր իր իմաստությունը։ Հակոբոս առաքյալը գսորվեցնե մեզի ինչ ընել անսովոր դժվարություններու փախելու ժամանակ։ Եթե դուք իմաստության մարտավարական գաղափարի գարիք ունիք, խնդրեցեք մեր արադացերն Աստուծմե եւ անպիտի դա ցեզի այն։ Անչի հանդիմաներ ցեզ խնդրելու համար։ Հակոբոս 1:5 New Living թարգմանութենեն։ Անհստակ կհայտնե իր իմաստությունը, անչի բահեր եւ չի ծածկեր այն ցեզմե, քանի որ խոստացած է։ Այնուամենայնիվ կա երկու պայման, որոնք անհրաժեշտ է կատարել ոգեշնչված մարտավարական գաղափար ստանալու համար։ Բարձրապես համոզված եղեք, որ դուք կխնդրեք զորացած վստահ հավատքով առանց կասկածելու, որ պիտի ստանաք, որովհետև երկմտողը նույն բահուն կհավատա եւ հաջորդ բահուն կկասկածի։ Անվճռական ըլլալը կդարձնե ցեզ նման փուրն ծովերու, որոնք կհողմագործվին եւ կդադանին քամիեն։ Բահմը դուք վերնեք, իսկ հաջորդ բահուն վարը։ Երբ դադանող եւ անհաստատ եք, դուք անկայուն կդառնաք։ Գրնաք արդյոք ակնկալել, որ որևէ բան կստանաք Տիրոջմեն, երբ այդպիսի վիճակի մեջ եք։ Հակոբոս 1:6-8 The Patient թարգմանութենեն։ Մենք պետք է խնդրենք վստահ հավատքով։ Մենք ոչ թե հույս ունենք, որ մարտավարական գաղափար կստանանք, այլ լիովին կակնկալենք ադիգա։ Նույնպես պետք է ցկդում ունենանք մեր խնդրանքին համար։ Մենք պետք է հուսահատորեն ցանկանք այն։ Մեր խնդրանքը պետք չէ բխի անդարբեր եւ անփույթ վերաբերմունքեն։ Օրինակ, եթե ես ստանամ ադիգա, շատ լավ, եթե ոչ խնդիր չկա։ Քոյություն ունի հուսահատության եւ անսասան վճռականության զգացում Աստուծմե ստանալու համար։ Մարտավարական գաղափարը բարգև է Աստուծմե եւ դրվելուն պես թուր կփանա թեպի արդյունավետության այլ մագարտակ։ Այն բազմապատկման զորություն կուտա մեզի։ Ոգեշնչված մարտավարական գաղափար։ Անդրադառնամ Բեյրութի իմ բանտոկի սենյակին։ Ես չքացի հոն լուր աղոթելու։ Ես բարձրապես չէի կրնար այդպես աղոթել։ Իմ միտքը փագուղիի մեջ էր։ Ոչ մեկ գաղափար ունեի, սակայն գիտեի, որ ինձի վստահված էր այդ գարիքավոր եւ հոգեվոր քաղց ունեցող հովիվներուն նյութեր մատակարարելը։ Ես սովորաբար չեմ բորար բանտոկներու սենյակներուն մեջ, բայց անգեղծ ըլլալու համար այդ օրը իմ հոգը չէր, թե ով գլսեր ինձի։ Ադիգա հուսահատ գանչ էր մարտավարություն, իմաստություն ստանալու համար, որբեսի բազմապատկեինք մեր արդյունավետությունը։ Որոշ ժամանակ դեվող երանթուն աղոթքեն հետո խաղաղությունը լեցուց իմ սիրտը։ Ես գիտեի, որ իմ խնդրանքը լսված էր, եւ թեթևություն վերաբրելով հավատացի, որ պատասխանը պիտի գա։ Իմ սրդեն քոհություն բարձրացավ, թեև դակավին չէի ստացած այդ մարտավարական գաղափարը կամ ծրագիրը։ Քանի օր հետո միտք մծակեցավ։ Մենք կծախսենք շատ ժամանակ, տրամ եւ ուժեր դբակրելով եւ դարածելով այս քիրքերը, բայց յուրաքանչյուր առաջնորդ կստանա միայն մեկ նյութ։ Ինչու չնենք այն, ինչը սկսանք ընել անգլերենով դարիներ առաջ։ Ինչու այդ առաջնորդներուն համար հասանելի չդարձնենք նաև ամբողջական դասընթացքներ այլ լեզուներով։ Մենք կավելցնենք մեր ընդհանուր արդյունավետությունը։ Սակայն մեծ խոչընդոտ մը կար, ինչպես պիտի դբակրեինք եւ դարածեինք այդքան նյութեր։ Նույնիսկ եթե մենք վճարեինք դասընթացքի բոլոր նյութերը դբակրելու համար, մեր նպատակային երկիրներու մեծ մասի դարածողները չէին կրնար նման ծավալի եւ ծանրության նյութեր տեղափոխել, քանի որ մեր դարածումներու մեծ մասը կգադարվի դժվարանցանելի անդարներու, լեռներու,
Անաբատներու կամ չրային ուղիներու մոդագայքը։ Այդ դարածքներուն մեջ հաջող չգան սալարգված ճանապարհներ։ Բացի այդ, քրիստոնեությանը թշնամապար դրամատրված երկիրներուն մեջ իշխանությունները հեշտությամբ կգտնեին դարաձողներուն եւ գարքրավեին բոլոր նյութերը։ Անընդմեջ աղոթքեն եւ մդորումներեն հետո հարաճացավ մեկ այլ խաղապար՝ զետեղել ամբողջական դասընթացքը DVD սկավառակի մեջ։ Սակայն հարցեր ծնան. արդյոք դարբեր երկիրներ ապրող հովիվները եւ առաջնորդները գոկտվեին համագարկիչները։ Եթե այո, արդյոք անոնց համագարկիչները ունեին DVD սկավառակներ ընթերցելու հնարավորություն։ Եվս մեկ հարցում բոլորովին այլ բնույթի։ DVD սկավառակը ուներ բավականաչափ տարողություն ընդգրկելու համար ամբողջական դասընթացքի բոլոր նյութերը։ Ես կցանկայի իմանալ այս ամենը եւ առաջինը հարցուցի Ռոբին։ Ան քաչադեղյակ էր մեր նպատակային երկիրներու տեխնիկական հնարավորություններու մասին, քանի որ եղած էր ավելի քան 160 երկրի մեջ։ Ես հարցուցի անոր. արդյոք աշխարհի գրեթե բոլոր երկիրներու մեջ ապրող հովիվներն ու առաջնորդները գոկտվին համագարկիչները, նույնիսկ եթե անոնք աղքատ են։ Մեծամասնությունը այո, քիչերն են որ չունին այդ հնարավորությունը։ Անոնց համագարկիչները ունին DVD սկավառակներ ընթերցելու հնարավորություն, եւ եթե այո, որքան նյութեր կրնանք զետեղել մեկ DVD սկավառակի մեջ։ Ռոբին թեմքը բայցարացավ։ Այո, ունին եւ կգարձեմ մեկ DVD սկավառակի մեջ կրնանք զետեղել բավական շատ նյութեր։ Ես առաջարկեցի եւս մեկ խաղապար։ Կրնանք բարակ բադյանով DVD սկավառակ գցել քիրքի յետևի գազմին։ Այո, խանդավառությամբ պատասխանեց ան։ Որքան կարժե յուրաքանչյուր քիրքին մեգական սկավառակ գցելը։ Ռոբը հետաքրքրվեցավ եւ պատասխանեց քանի օրեն։ Ես հրաշալի լուր ունիմ, հաշվի առնելով քիրքը դբակրելու եւ տարածելու միջին արժեքը, DVD սկավառակ գցելը գավելցնե այն ընդամենը 5%-ով։ Ես ոգևորվեցա, սակայն դակավին քիչ մը զուսպ էի, քանի որ չէի գիտեր, թե որքան նյութ կդեղավորվի մեկ սկավառակի մեջ։ Իսկապես հրաշալի է այն, ըսավ Ռոբը, որ մենք կրնանք զետեղել սկավառակի մեջ ոչ միայն ամբողջական դասընթացք, այլև այդ դասընթացքի քիրքի օդիո դարբերակը, 2-3 այլ քիրք, նոր գտակարանը եւ այդ քիրքի PDF ծրարը, դբակրել ավելի շատ քիրքեր, եթե դեղացի հովիվները միջոցներ ունենային։ Եթե զուսպ արտահայտվիմ, մենք շատ ուրախ եւ ոգևորված էինք։ Այդ քննարկումեն ցակեցավ եւս մեկ մարտավարական խաղապար։ Գրգին ադիգա գախված էր մեր նպատակային երկիրներու տեխնիկական հնարավորություններեն։ Ես հարցուցի. մեր նպատակային երկիրներու հովիվները եւ առաջնորդները գոկտվին համացանցեն։ Գրեթե բոլոր երկիրներու մեջ այո, պատասխանեց Ռոբը։ Մենք կրնանք համացանցային գայք պատրաստել եւ դեղատրել մեր բոլոր թարգմանված նյութերը։ Այն կարելի է անվանել քրիստոնեական գայքին ոչ հատուկ գերբով, որբեսի այն պետությունները, որոնք թեմ են աստվածաշնչյան ուսուցումներուն, չարգելափակեն։ Մենք կավելցնենք այդ գայքի հասցեն տարածվող քիրքերու արչեւի գազմին վրա։ Գարաչարգենք հովիվներուն եւ առաջնորդներուն, որ խրախուսեն իրենց եկեղեցիներու անդամներուն անվճար ներբեռնել բոլոր նյութերը այդ գայքեն, որբեսի եկեղեցիները միասին ուսումնասիրեն ադոնք։ Մենք նման էինք անուշեղենի խանութը գտնվող երկու երեխայի։ Մենք չէինք կրնար զսպել մեր ոգևորությունը եւ կփոխանակեինք նորանոր խաղապարներ, որոնք գամրաբնթեին այդ մարտավարությունը։ Գադարելով բոլոր անհրաժեշտ ուսումնասիրությունները եւ հաշվարկները, բարձեցինք, որ կրնանք մեծ քանակով պատրաստել եւ տարածել այդ առաջնորդական հավաքածուները։ Յուրաքանչյուր օրինակը մոտավորապես $4։ Ինչ կվերապերեր համացանցային գայքին, մեր Messenger-ի խումբը ուներ անհրաժեշտ գիտելիքներ եւ հմտություններ այն պատրաստելու համար։ Շուտով մեր խումբը գիտակցեցավ, որ շնորհիվ երկինքեն եկած այդ խաղապարին մենք հնարավորություն կունենանք սորվեցնելու, գրթելու եւ զորացնելու ոչ թե բարձրապես առանցին առաջնորդներու, այլ ամբողջ եկեղեցական համայնքներ եւ փոքր խումբեր։ Աշխարհի տարածքին գտնվող բազմաթիվ փոքր գյուղերու մեջ միայն մեկ եկեղեցի կա։ Կնշանակե մենք կգրնանք սկալիորեն աստել յուրաքանչյուր գյուղական համայնքի վրա ընդամենը քանի $1։ Ինչպիսի շահութավոր ներդրում, արդյոք ադիգա իրականության մեջ հնարավոր է։ Ես պատմեցի այդ դեսիլքը Messenger-ի ծառայության բաժիններու ղեկավարներու հաջորդ ժողովին։
Բոլորը որսացին իմ խանդավառությունը։ Ամբողջ խումբը լեցվեցավ ուրախությամբ եւ ողջավորությամբ այդ ծրագիրի պատճառով։ Ես խանդավառությամբ հայտարարեցի. «Կարևոր չէ, թե որքան ժամանակ կբահանջվի, 10 տարի, 20 տարի, թե ավելին։ Այն նյութերով, որոնք Աստված վստահած է մեզի, մենք պիտի հասնենք եւ պիտի օգնենք յուրաքանչյուր առաջնորդի այս մոլորակի վրա»։ Մեկ ամիս հետո գործարարը Տեքսասեն հեռացայնեց մեր գրասենյակ։ Ան խնդրեց 15 վայրկյանոց հանդիպում Լիզային եւ ինձի հետ։ Ան եւ գինը օտանավով Կոլորադո եկան։ Մեր հանդիպման ժամանակ անոր աչքերեն արցունքներ հոսեցան։ Լալով եւ հուզմունքեն ցնցվելով ան ըսավ. «Ես գիտեմ, թե ինչ աշխատանք կգադարեք դուք։ Գիտեմ, որ ցեր նյութերով կզորացնեք հերավոր երկիրներու մեջ ապրող հովիվներուն։ Ես կուզեմ մասնակցություն ունենալ ադոր մեջ»։ Անչեք մթրավ սեղանին։ Ես գրեթե ինգա աթորեն, այն $750,000 չեք էր։ Հաջորդ քանի ամսվան ընթացքին մենք web գայք պատրաստեցինք եւ չանասիրապար աշխատեցանք տարբեր երկիրներու եւ շրջաններու մեջ առաջնորդական հավաքածուներու ծրագիրը իրականացնելու համար։ Մենք կգադարեինք միանգամյա վճարում նախադեсված գիրքի եւ համապատասխան դասընթացքի նյութերու թարգմանության համար, ինչպես նաեւ հավելյալ գիրքերու թարգմանության համար, որոնք պիտի ընդգրկվեին DVD սկավառակի մեջ յուրաքանչյուր լեզվով։ Ռոբը վարձեց եւ համագարկեց լավագույն թարգմանչական խումբեր բազմաթիվ լեզուներու համար։ Այդ երկու արադացերը նվիրատվությունները, որոնց գումարը $1 միլիոն քիչ մը ավելի էր, հոգացին անհրաժեշտ ծախսերը առաջին դարվան ընթացքին։ Խումբ կառուցելու գաղափարը։ Այժմ վերադառնանք 2011 թվականի հունվար, անմիջապես 250,000 գիրք բաժնելու որոշումին հաջորդող օրերուն։ Այդ երկու խոշոր նվիրատվությունները դակավին չէին դրված, եւ ես ուրախ եմ ադոր համար, քանի որ միջոցներու բացակայությունը թրթեց ինձի Աստուծո փնտրելու ամեն առավոտ մարդավառություն ստանալու համար։ Մեզի անհրաժեշտ էր ծրագիր այն մասին, թե ինչպես ներկայացնենք մեր դեսիլքը նվիրատվություններ ընելու բարգև ունեցող տղամարդոց եւ կանանց, որոնք կօգտագործեին իրենց բարգևը այս վիթխարի նախաձեռնության աջակցելու համար եւ ինչպես մեծ խումբ կազմել անոնցմե։ Նման խումբի շնորհիվ մենք պիտի կարենայինք նյութեր դրամատրել աշխարհի տարածքին գտնվող հովիվներուն եւ առաջնորդներուն, անկախ անոնց լեզուեն, գտնվելու վայրեն եւ ֆինանսական վիճակեն։ Քանի օր դեվող առավոտյան աղոթքներեն հետո Սուրբ Հոգին շշնջաց իմ սրդին մեջ. «Որդիս, թունքաչ հայտնի ես գոլֆի հանդեպ քուսիրով, օգտագործե այն միջոցներ հանքանագելու համար։ Ես կբերեմ ճիշտ տղամարդոց եւ գիներու քու խումբին միանալու եւ այս առաքելության աջակցելու համար»։ Ես անմիջապես մտածեցի, որ Կոլորադո Սպրինգսը կգտնվի Ամերիկայի լավագույն բանթոգներեն մեկը, Պրոուդմուրը, որ ունի 2 գոլֆի թաշտ առաջնություններ անցնելու համար։ Այնպես որ իմ ծրագիրով բաժնեկցեցա Էդիսոնին եւ Լիզային հետ։ Անոնք լսեցին ինձի, իսկ հետո հարցուցին. «Երբ պիտի կարենանք ադիգա անել»։ «Եկեք ընենք ադիգա այս ամռան», պատասխանեցի ես։ Մենք մտահոգված էինք, որ թերևս չունենայինք ժամանակ ամեն ինչ կազմակերպելու համար։ Արդյոք պիտի ըլլային բավականաչափ ազատ սենյակներ, ինչ որ գրնար խնդիրը լալ աշխարհի ամենաերկարագյաց 5 աստղանի եւ 5 ադամանդյա բանթոգին մեջ։ Սովորաբար սենյակները այդ բանթոգին մեջ պատվիրված գլան տարիներ առաջ, իսկ մենք ընտրած էինք դարվան ամենապահանջված ժամանակը։ Եվս մեկ մտահոգություն. ինչ պիտի ըլլար, եթե մեր հնարավոր հյուրերը արդեն ծրագիրներ ունենային ամռան համար։ Որդիս սպաղեցավ ասով եւ քանի օրեն դեղեկացուց ինձի հետեւյալը. «Հայրիկ, այդ հյուրանոցը սպաղած է ամբողջ ամռան ընթացքին, մեկ շաբթվան բացառությամբ։ Մենք գրնանք պատվիրել մոտավորապես 100 սենյակ եւ այնպես հաջողած է, որ ամբողջ այդ շաբաթը թուն եւ մայրիկը դունն եք։ Եգուր պատվիրենք այդ սենյակները», անվարան ըսի ես։ Մենք պետք է պայմանակիր ստորագրենք, զգուշացուց ան, եւ ֆինանսական բարդավորություն ստանցնենք։ Պիտի կարենանք սպաղեցնել բոլոր այդ սենյակները։ Եվ գրգին փերանես թրավ հետեւյալը. «Բոլոր սենյակները սպաղած գլան»։ Ես չէի ցանկար շատ մտածել այդ մասին։ Չէի ցանկար հրաժարիլ այդ ծրագիրեն իմ թադողություններուն պատճառով։ Ես գիտեի, որ կային բազմաթիվ եկեղեցիներ եւ գործարարներ Միացյալ Նահանգներու մեջ, որոնք սիրով կաջակցեին այս նախաձեռնության,
Հերացայնեցի անոնց, որ հիշեցի, եւ գրեթե բոլորը մասնակցելու պատրաստակամություն հայտնեցին։ 2 ամսվան մեջ մենք արձանագրեցինք բավականաչափ զույգեր մեր պատվիրած բոլոր սենյակները սպաղեցնելու համար։ Ձեռագրելով այդ մրցույթը, մեր խումբը որոշեց, որ այն պիտի չդառնար միայն գոլֆի մրցույթ, այլ լիարժեք միջոցառում եւ հիշարժան իրադարձություն։ Մենք վճռեցինք, որ ամեն ինչ պիտի կատարվեր քերազանցությամբ եւ նպատակաուղղվածությամբ, որբեսի այդ ժամանակը անցներ հաճելի կերպով, հատկապես այն զույգերուն համար, որոնք գոլֆ չեն խաղար։ Լիզան պիտի գազմագերբեր հատուկ հանդիպումներ գիներուն հետ։ Ժամանումի բահուն մենք պիտի նվիրեինք յուրաքանչյուր զույգին գեղեցիկ զամբյուղներ, անուշեղենով եւ նվերներով։ Պիտի ըլլային պրոուդմուրի դպավորիչ ճաշկերույթները եւ հատուկ ժամանցային միջոցառումները, թասեր առաջնորդներու համար եւ բարձրորակ մրցանակներ բոլոր մասնագետներուն համար։ Այդ ամենուն նպատակը պիտի ըլլար արտահայտել մեր երախտիկը մեր խումբին միանալու համար։ Մեր առաջին Messenger բաժակի առաջնությունը դեղի ունեցավ 2011 թվականի հունիսի վերջավորության։ Մինչև միջոցառման սկիզբը ես հերացայնեցի արհեստավարժ մարզիկներու եւ հայտնի երաժիշտներու, խնդրելով նվիրապերել ինքնակրված առարգաներ։ Բացի այդ, որոշ ցերնարգություններ նվիրապերեցին արժեքավոր իրեր կամ ծառայություններ։ Մենք աջուրդի հանեցինք բոլոր այդ նվիրատվությունները վերջին ճաշկերույթի ժամանակ։ Մենք հանքանագեցինք $340,000 ավելի մեր առաջին առաջնության ընթացքին, բայց այն կարծես լիարժեք չլար։ Մենք դակավին չէինք կդած լավագույն մարտավարությունը մեր դեսիլքը փոխանցելու համար։ Այդ աշնան մեր խումբի անդամներեն մեկուն մտքին մեջ մեկ ուրիշ ոգեշնչված գաղափար մծնավ։ Մենք կծրագրեինք մեր երկրորդ ամենամյա առաջնությունը 2012 թվականի ամռան եւ ան ըսավ. մենք աջուրդի կհանենք ինքնակրված բեյսբոլի շաբիկ, ռուգբիի սաղավարտ, գիտար եւ այլն։ Այդ առարգաներին յուրաքանչյուրի հասույթը բավական չէ նույնիսկ մեկ ասկի նյութերը ֆինանսավորելու համար։ Եկեք այլևս իրեր աջուրդի չտնենք, եկեք աջուրդի տնենք ազգերը, ազգի արժեքը շատ ավելի բարձր է։ Բոլորիս հաճելի թվեցավ այդ գաղափարը, բայց մեր խումբի անդամը ավելի կատարելագործեց այն եւ շարունակեց։ Այս միջոցառման գուկան ուժեղ մրցակցային բնավորություն ունեցող մարդիկ։ Եկեք ստեղծենք առաջադառներու ցուցադախտակ, որուն վրա գարտացոլվին մասնագետներու նվիրատվությունները ազգերու համար եւ ադոր հիման վրա այն հովանավորները, որոնք կկատարեն ամենամեծ նվիրատվությունները, կստանան ինքնակրված քննարկները, գիտարները եւ մյուս մրցանակները։ Նորանոր ստեղծարար խաղապարներ գծնեին, բահմը ես արարգեցի։ Չեմ գրնար թիմանալ, երբ գցկցկեն աջուրդները։ Լրության քանի մվարկյանը ամբողջ հավիդենություն գտվի։ Եկեք ժամացույց տեղադրենք, որոշենք գարդ ժամանակահատված, օրինակ 35 վայրկյան, եւ ասենք մեր մասնագետներուն, որ ժամանակը սպարելուն պես աջուրդը գավարդի։ Եվ այն ասկը, որուն նախագիծը չի ֆինանսավորվիր, այդ դարի նյութեր չի ստանար։ Ադիգա մեծ հրադաբություն կհարաճացնե։ Այժմ թույլ տվեք բացատրել, թե ինչ նկատի ունիմ նախագիծ ասելով։ Այն բաղկացած է երկու մասե։ Առաջինը առաջնորդական հավաքածուի բոլոր դպակիր, օդիո եւ վիդեո բաղադրիչներու թարգմանությունն է, որ գարժե մոտավորապես $17,500 յուրաքանչյուր լեզուի համար։ Երկրորդը քիրքերը կամ առաջնորդական հավաքածուները դպակրելու եւ որևէ երկիրի մեջ տարածելու արժեքն է։ Յուրաքանչյուր երկիր կա մոտավորապես 540,000 առաջնորդ։ Երկիրներու մեծ մասը առաջնորդներու թիվը 5,000-ն 10,000 է եւ ծախսերը կգազմեն 20,000-ն $40,000։ Հաջորդ ժողովներու ժամանակ մեր խումբը առաջարկեց նորանոր խաղապարներ այն մասին, թե ինչպես ավելի լավ դպավորություններ փոխանցել մասնագետներուն, ինչպես ներկայացնել մեր դեսիլքը եւ ինչպես անցնել մեր երկրորդ միջոցառումը։ Այդ տարի աջուրդի ժամանակ մենք ականադես եղանք խոստացված նվիրատվություններու գրկնապատկման նախորդ դարվան համեմատ։ Մեր ժամացույցի որոշված ժամանակը դակավին չէր սպառած, սակայն մեր ավելի քան 50 նախագիծերը բոլորովին ֆինանսավորված էին։ Նվիրատվություններու թափը ավելի աճեցավ Messenger-ի բաժակի 3-րդ դարին։ Մենք հանքանագեցինք ավելի քան $1.3 միլիոն ավելի շատ նախագիծեր ֆինանսավորելու համար։ Ամեն տարի նյութերու բանջարկը գավելնար,
Ռոբին հետ գապ կհաստատեին մարդիկ դարբեր ազգերեն, խնդրելով մեր նյութերը իրենց դրամատրել։ Ի վերջո մեր նախագիծերու թիվը անցավ 100-ը, եւ արդեն 6-րդ մեսենջերի բաժակի ժամանակ ունեինք 140 նախագիծ, որոնց համար հանգանակվեցավ ավելի քան $2 միլիոն։ 9-րդ դարվան հանգանակվեցավ գրեթե $3 միլիոն, մոտավորապես 200 նախագիծ ֆինանսավորելու համար։ Այս քիրքի լույս տեսնելեն առաջ, այսինքն մինչև 2020 թվականի վերջին ամիսները, Messenger-ի բաժակի խումբը մոտավորապես 100 երկրի մեջ գտնվող հովիվներուն եւ առաջնորդներուն նվիրած է շուրջ 30 միլիոն նյութ ավելի քան 120 լեզվով։ Այս ընթացքին մեջ կոգեշնչվեինք իմ հերոսներեն մեկուն միջոցով, Էնդրու Քարնեգիով։ Ան ամենահայտնի բարերարներեն է պատմության մեջ, որ նվիրապերած է իր ունեցվածքի մեծ մասը։ Համաձայն դոլարի այսօրվան արժեքին ան դրամատրած է միլիարդավոր դոլարներ բարեգործության։ Այդ գումարից քալի մասը ուղված է հանրային գրադարաններ կառուցելուն։ 1883-ին 1918 թվականներու ընթացքին ան կառուցած է ավելի քան 2500 գրադարան, որոնց մեծ մասը կգտնվի Ամերիկայի 47 նահանգներուն մեջ։ Թույլ տվեք հետաքրքրական հարցումը հարցնել, որ ժամանակահատվածին մեջ Ամերիկան վերածվեցավ համաշխարհային տերության։ Ադիգա տեղի ունեցավ 1883-ին 1918 թվականներուն նույն ժամանակահատվածին մեջ, երբ Քարնեգին գրադարաններ կկառուցեր։ Ես համոզված եմ այն, որ անհասանելի թարթուց գիտելիքը հասարակության նպաստեց Ամերիկայի կայացման որպես համաշխարհային տերություն։ Այս սկզբունքը կվերապերի նաև հոգևոր գիտելիքին, Աստված գսե. Իմ ժողովուրդը կգործանի գիտելիքի բացակայության պատճառով, Օվսե 4:6 New King James թարգմանութենեն։ Իմ ժողովուրդը դգիտութենեն քերի գինա, Եսայա 5:13։ Դարիներ շարունակ մեր ծառայությունը ղեկավարել են հետո, ինձի համար ակնհայտ դարձավ, որ որևէ գյուղ կամ քաղաք վերափոխելու ամենեն արդյունավետ միջոցը հոն եկեղեցական շենք կառուցելը չէ։ Ադիկա բարձաբես առաջնորդները մեզ մե դեղական կախվածության մեջ կբահե։ Մենք շատ ավելի արդյունավետ ենք, երբ գուտանք դեղացի առաջնորդներուն հոգևոր գիտելիք, որ գզորացնե անոնց իրենց գյուղերուն կամ քաղաքներուն մեջ աստեցություն ցկելու համար։ Այդ գիտելիքը գոգնե հարաճացնելու այն հավատքը, որ անհրաժեշտ է որպես եկեղեցին աճի եւ գադարե իր աշխատանքը, որն ալ անհրաժեշտության բարակային պիտի ընդգրկե նաեւ շենքերու կառուցում եւ այլ միջոցներու ցերկբերում։ Նյութեր դարաձելու մեր մարդավարական նախաձեռնության բարակային հրաշալին այն է, որ եկեղեցական շենքը մեզի համար գրնար արժեր տասնյակ հազարավոր դոլարներ, իսկ առաջնորդական հավաքածուն, որ կբարունակե քանի $100 արժողությամբ նյութեր, ընդամենը կգազմի ադոր աննշան մասը։ Այս դասնամյակը, որուն ընթացքին մենք առաջնորդական հավաքածուներ կբաժնեինք զարգացող երկիրներու եկեղեցիներուն, ամենահաճելիներ իմ 40-ամյա ծառայության մեջ։ Ինձի հաճելի գտվի լալ խումբի մասը, ուր մարդիկ միավորված են ազգերը աշակերտելու ցկտումով եւ դեսիլքով։ Գարտացեք Մատթեոս 28:19 եւ 20։ Մենք միասին շատ ավելի կերազանցեցինք այն, ինչ որ յուրաքանչյուրս կրնար ընել անհադաբես։ Մեր աշխատանքը կմարմնավորե հետևյալ խոսքը. Եվ ցեզմե 5 հոգին հարյուրավորին պիտի հալածե, եւ ցեզմե 100 հոգին փյուրավորին պիտի հալածե։ Ղևտացված 26:8։ Այս խոսքը կնկարագրե բազմապատկման եւս մեկ կարևոր կողմ՝ միապանությունը, որուն մասին կխոսնենք հետագա գլուխներեն մեկուն մեջ։ Մեր միապանությունը կենտրոնացած է Հիսուսի հետևյալ խոսքերուն վրա։ Երբ ճաշկերույթ կամ խնջույք կազմակերպես, ըսավ ան, մի հրավիրեր քու ընկերները, եղբայրները, հարազատները եւ հարուստ տրացիները, որովհետեւ անոնք ալ քեզի կհրավիրեն եւ ադիգա գլար քու միակ վարձատրությունը։ Փոխարենը հրավիրե աղքատներուն, խեղերուն, գաղերուն եւ գույրերուն, եւ արդարներու հարության ժամանակ Աստված կվարձատրե քեզի այն մարդոց հրավիրելու համար, որոնք չէին կրնար հադուցել քեզի։ Ղուկաս 14:12-14 New Living թարգմանութենեն։ Այն առաջնորդները, որոնց մենք նյութեր կդրամատրեինք, պայման չէ որ խեղված, գաղ եւ գույրը լան։ Մենք վերցուցած ենք այս խոսքերեն այն, որ անոնք չեն կրնար հադուցել մեզի։ Եթե ես կծառայեմ որևէ եկեղեցվո կամ համաժողովի մեջ Միացյալ Նահանգներու մեջ,
Ինձի շնորհակալություն կհայտնեն Messenger International-ին գրավարկ կամ զոհաբերություն տալով։ Բազմաթիվ երկիրներուն մեջ ապրող առաջնորդները, որոնց կյանքերուն մեջ մենք ներդրում կատարած ենք, չեն կրնար անել ադիգա։ Մեր խումբի բոլոր անդամները, մեր գործունեությունը հովանավորող գործարարները եւ եկեղեցական առաջնորդները, ինչպես նաեւ մեր Messenger-ի աշխատակազմը կգիտակցին, որ մենք մեծ արտոնություն ունենք։ Մենք կուտանք առանց ակնկալելու որևէ հատուցում այն մարդոցմե, որ օգնած ենք։ Քանի տարի առաջ ես ուղևորված էի Երևան, Հայաստան, ուր ամբողջ մերձավոր արևելքեն հազարավոր առաջնորդներ եկած էին համաժողովի մասնակցելու համար։ Այդ ընթացքին մենք հանդիպում ունեցանք Իրանեն, Աֆղանիստանեն, Սուրիայեն եւ նման երկիրների եկած հովիվներու հետ առանցին լսարանի մեջ։ Նկարահանումը արգելված էր։ Այդ մարդիկ չէին ցանկար, որ իրենց տեսնեին։ Աստուծո ներկայությունը ուշքին էր եւ ես շարունակ կմտածեի։ Այս առաջնորդները պետք է քարոզեն մեզի, ոչ թե Լիզան եւ ես անոնց։ Իմ խոսքին մեջ ես ըսի անոնց։ Բոլորդ կհամարեք, որ հերոսները Լիզան եւ ես ենք, սակայն հերոսները ոչ թե Ջոն եւ Լիզա բիվիրներն են, այլ այն կորձարարները եւ եկեղեցիները, որոնք միլիոնավոր դոլարներ նվիրաբերած են ցեզմեր նյութերով օրհնելու համար։ Անոնք են իրական հերոսները։ Եվ գարդ ժամանակ հետո հոն գտնվողներս չգրցանք զսպել մեզ եւ լացինք։ Այդ հանդիպումեն հետո իրանցի հովիվներեն մեկը հարցուց. ինչպես կրնան մարդիկ այդքան մեծ գումար նվիրաբերել անոնց, որոնց երբեք չեն տեսած։ Իմ պատասխանը չափազանց բարձ գտվի, բայց ադիգա ճշմարտությունն է։ Բաժարը Աստուծո սերն է անոնց սրդերուն մեջ։ Եվս մեկ անգամ արցունքները հոսեցան։ Ալ ավելի մեծ բազմապատգում։ 2019 թվականին մենք հասկացանք, որ մեր նյութերու տարածման web կայքը լիարժեք չէ։ Այն արդյունավետ էր 2011 թվականին, երբ ստեղծեցինք, բայց այսօր այն անհարմար եւ սահմանափակ է։ Օրինակ սմարթֆոններով չափազանց դժվար է ադոնցմե օգտվելը։ Լիզան, մեր խումբի անդամներեն շատերը եւ ես գտնված ենք բազմաթիվ աղքատ եւ անաբահով երկիրներու մեջ։ Մենք չէինք գրնար չնկատել, որ թեև մարդիկ գաբրեին վրաններու, հողաշեն դնակներու եւ փայդե հյուղակներու մեջ, անոնց մեծ մասը ինչ որ տեսակի սմարթֆոն ուներ։ Իրականության մեջ կնախադեсվի, որ մինչև 2020 թվականի ավարտը սմարթֆոններ պիտի ունենա ավելի քան 5 միլիարդ մարդ։ Անտիվ ճանապարհորդություններեն հետո ակնհայտ դարձավ, որ շուտով, եթե ոչ արդեն հիմա, առցանց հաղորդակցության միջոցով հնարավոր կլար հասնել յուրաքանչյուրին այս մոլորակին վրա։ Ինչպես եւ մյուսները, ես զգացի, որ մենք հերթական հռովմեական ճանապարհի պատմական ժամանակաշրջանի մեջ ենք։ Թույլ տվեք գարշ բացատրել։ Սուրբ Գիրքը կհայտարարե, բայց երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդիին։ Քաղատացիս 4:4։ Ժամանակի լրումը կվերապերի շատ բաներու։ Ժամանակի լրման կարևոր ցուցանիշներեն մեկը այն է, որ ավետարանը կհասնի ամբողջ հայտնի աշխարհին։ Մեր թվարկութենեն առաջ 312 թվականեն հռոմայեցիները սկսան զարգացնել ցամաքային ճանապարհներու եւ ծովային ուղիներու ցանցեր, որոնք ծածկեցին այդ ժամանակվան ամբողջ հայտնի աշխարհը։ Այն ժամանակ, երբ Հիսուս նսավ, «Քացեք աշխարհի տարածքին», այդ ճանապարհները լավ զարգացած էին, որ թույլ տվավ արագորեն տարածել Աստուծո խոսքը ամբողջ հայտնի աշխարհին մեջ։ Ես կհավատամ, որ գրգին կմոտենա ժամանակի լրումը Հիսուսի երկրորդ քալուստի ճանապարհը պատրաստելու համար։ Համացանցը մեր օրերու հռովմեական ճանապարհն է։ Մենք ունենք կարողություն տարածելու Աստուծո խոսքը ամբողջ աշխարհի տարածքին բոլոր ազգերը աշակերտելու համար։ Գիտակցելով ասիգա, մեր խումբը գրգին սկսավ աղոթել, երազել եւ մարտավարություն կառուցել։ Ամիսներ տևող ուսումնասիրությունների հետո մենք սկսանք նախագիծը Ամերիկայի մեջ գտնվող հավելվածներ եւ web գայքեր պատրաստող լավագույն ընկերություններեն մեկուն հետ։ Մենք ստեղծեցինք աշակերտության համար նախադեсված հարթակ, որ արագագործ եւ բազմակորձառույթ է եւ որմե կարելի է թյուրին օգտվել թե iPhone եւ Android սմարթֆոններով, թե թաբլետներով եւ համակարգիչներով։ Մեր նպատակն էր ստեղծել լավագույն հարթակը, որ հնարավոր է մերօրյա արվեստագիտություններով։
Մենք կցանկայինք, որ եկեղեցական առաջնորդները ամենուր, բայց մասնավորապես անաբահով երկիրներու մեջ ունենան լավագույնը։ Ագնարու է այն, որ արդեն արձանագրած ենք միլիոնավոր օգտատերեր 227 երկիրներեն եւ դարածքներեն, որոնք կսորվին մեր հարթագին մեջ հասանելի գիրքերով, դասընթացքներով եւ այլ աշակերտական նյութերով։ Մնացած է աստեցություն ունենանք միայն հաշված ազգերու մեջ բոլոր ազգերուն հասնելու համար։ Որոշ ժամանակ հետո մենք կսկսանք մտածել բազմապատկման լրացուցիչ միջոցներու մասին։ Մեր հարթագի արդյունավետությունը բարձրացնելու եւ ընդլայնելու համար որոշեցինք հրավիրել այլ ագնարու ուսուցիչներ իրենց եզակի եւ վերափոխող ուղերձներով։ Այժմ առաջնորդները աշխարհի տարածքին գրնան օգտագործել իրենց համագարկիչները, թաբլետները կամ հեռախոսները, որբեսի սորվին եւ անհատապես եւ փոքր խումբերու կամ եկեղեցիներու մեջ։ Այս քայլը ոչ միայն կբազմապատկե մեր հարթագի արդյունավետությունը, այլև մեր ուսմունքները կդարձնի ավելի մնայուն, քան դպաքրված գիրքը եւ կհասնի քալիք սերունդներուն։ Ինչ կլար, եթե Լիզան եւ ես որոշեինք չգրել, կամ ինչ կլար, եթե մենք բավարարվեինք հանրաճանաչ հեղինակներ ըլլալով եւ չսկսեինք դասընթացներ պատրաստել։ Ինչ կլար, եթե մեր խումբը բավական համարեր միայն անգլիախոս աշխարհի մեջ անհատներուն եւ եկեղեցիներուն հասնիլը։ Ինչ կլար, եթե մեր աշխատակազմը չցանկար ներդնել իր ուժերը Բրոդմուրի մեջ ամբողջ Միացյալ Նահանգներեն խումբ հավաքելու համար։ Յուրաքանչյուր մագարտակ ուներ իր դժվարությունները, որոնք մեծապես ընդլայնեցին մեզ ստիպելով ապավինել Աստուծո շնորհքին։ Գտնվելով յուրաքանչյուր մագարտակի վրա, շատ ավելի թյուրին պիտի ըլլար մնալ նույն տեղը, քան երթալ առաջ մարդոց ավելի արդյունավետ ծառայելու համար։ Երբ լսենք Աստուծո հոգին, մենք քայլ առ քայլ գերտանք դեպի ավելի մեծ բազմապատկում։ Անցույց չի դարձեզի բոլոր քայլերը սկիզբեն եւ նույնիսկ հաջորդ 2 կամ 3 քայլերը։ Շատ ավելի թյուրին պիտի ըլլար, եթե հնարավոր ըլլար նայել ապագիե քունթի մեջ, երբ ես դակավին 30 անցեի եւ տեսնել ամբողջ ճանապարհը, որուն միջոցով մեր խումբը արդեն անցած է այս 30 տարվան ընթացքին։ Այնուամենայնիվ, եթե ադիգա հնարավոր ըլլար, մենք այդքան երանդուն գերբով չէինք պայքարել յուրաքանչյուր քայլի համար, աղոթելով եւ հետևելով Աստուծո առաջնորդության։ Նույնպես մեր մեջ չէին ցևավորվեր այն հավատքն ու հաստատակամությունը, որոնք ցերկ ցկեցին քնազանդության յուրաքանչյուր քայլի հետ։ Բազմապատկումը մարդու խաղապարը չէ, այն Աստուծո խաղապարն է։ Գրգին այն Աստուծո առաջին պատվերն էր մարդկության։ Որևէ բարգև, որ ես կվստահիմ ցեզի իմ թագավորությունը բազմապատկելու համար է։ Ծննդոց 1:22-ի եւ Մատթեոս 25:14-29-ի հեղինակի շրջասությունը։ Թույլ տվեք կրկնել այս անչափ կարևոր ճշմարտությունը։ Բազմապատկումը պետք չէ ջնշեցես, քանի որ ի վերջո այն անոր բարգևն է։ Դուք միայն պետք է աղոթեք, լսեք, հավատաք եւ հնազանդիկ այն ամենուն, ինչ որ անգտնե ձեր սրդին մեջ։ Ան ինքը կառաջնորդե ձեզ բազմապատկման։ Թերևս մտածեք, իմ սիրտը գվարի այն վկայութենեն, որ դուք դվիք վերջին 3 գլուխներուն մեջ, բայց ես երիտասարդ մայր եմ, ուսանող եմ, արհեստավարժ մարզիկ եմ, աշխատող եմ։ Ինչպես կրնամ բազմապատկել Աստուծո թագավորությունը։ Մենք կսկսենք խոսել այս մասին հաջորդ գլուխեն սկսյալ։